4 օրերի ընթացքում իրենց մասնագիտական պարտքը կատարող շտապօգնության բիժնեի նկատմամբ երկու դեպք է արձանագրվել։ Մի դեպքում կոնկրետ բռնության, մյուս դեպքում բռնության սպառնալի գործադրելու դեպքեր, ինչը լուրջ մտահոգության տեղիք է տալիս։ Քանզի ցանկացած բռնություն ինքնին անընդունելի է, հատկապես երբ ձեռք է բարձրացվում բուժաշխատողի վրա, անգամ հաշվի չառնելով, որ նրա մասնագիտական օգնությունն անհրաժեշտ է հենց իրեն կամ կարող է պետք լինել մեկ ուրիշին։ Նման մերժելի արարքները բարոյական մեծ վնաս են հասցնում ոչ միայն բժշկին ու բուժանձնակազմին, այլև ողջ հասարակությանը, ստեղծելով փոխադարձ անվստահության անառողջ մթնոլորտ։ Օրական հազարավոր կյանքեր փրկող բիժնեի նկատմամբ արձանագրված դատապարտելի դեպքերի, նրանց առողջական վիճակի, շտապօգնության առջև ծառացած խնդիրների, տոնական և հետոնական օրերին օրական 1000-ից ավել արձանագրվող կանչերի մասին և ոչ միայն զրուցել ենք Երևանի քաղաքապետարանի շտապօգնություն ՓԲ-ի տնօրեն Ռուբեն Գրիգորյանի հետ։ Կանդրադառնամ կիրակի օրվա դեպքին, բժիշկը հետազոտվել է, դուրս է գրվել, գլխուղի ցնցում ունի, դեմքի շրջանի հերցվածներ ունի, այդ հանդիպել եմ, խոսացել եմ, ամենօրյա կապի մեջ եմ։ Այսօրվա դեպքի հետ կապված կարող եմ ասել, էլի հանդիպել եմ առավոտյան, խոսացել եմ բժշկու հետ։ Նորմալ ամեն ինչ, այսպես կոչված դուխը տեղն է, հա, եղել է դեպք, եղել է միջադեպ, ընդհանուր առմամբ նման դեպքեր միշտ եղել են, բայց վերջին տարիներին անմատության մեջ կարելի ասել, որ մարդկանց իրավագիտակցությունը բարձացել է ու տենդենսը դեպի ավելի քչացում է գնում, սակայն կոնկրետ հունվար ամսին 2024 թվականի երկու դեպք արձանագրվել, ինչը հստակ դատապարտելի է, թերևս այդքանը կարամ ասեմ ու ես կարծում եմ, վստահ եմ, որ մեր դատաիրավական համակարգը պետք է տվյալ դեպքերում շատ ավելի խիստ միջոցներ ձեռնարկի, որպեսի նաև դաս լինի որոշ մարդկանց համար, որոնք մտածում են, որ կարելի է այդպես վարվել շտապօգնության և ոչ միայն շտապօգնության, ընդհանրապես բուժանձնակազմի հետ։ Պարոն Գրիգորյան, շտապօգնության վերաբերյալ հիմնական բողոքները հիմնականում ուշտեղ ծառայության ուշտեղ հասնելու հետ է կապված, երբ հիվանդը կամ արդեն իրեն լավ է զգում, կամ հակառակը հնարավոր չի լինում փրկել կյանքեր, ինչ է արվում այս գլոբալ խնդիրը վերացնելու ուղղությամբ և արդյոք կարողանում ենք ժամանակին համահունչ քայլել, որպիսի նմանատիպ խնդիրներից ինչը հա ստեղծում է այդ խնդիրը, որի հետ այսօր բախվում ենք, հա, այդ նմանատիպ խնդիրները։ Ընդհանուր առմամբ վերջին շրջանում Արցախից տարհանված մեր բնակիչների հետ կապված, գիտենք, որ Երևան համայնքում նույնպես տեղափոխվել են, բնակվում են, հետևաբար նաև դա ինչ-որ ձև անդրադառնում է նաև շտապօգնության կանչերի թվի վրա, նաև դեր է կատարում մարդկանց վստահությունը դեպի շտապօգնություն։ Հիմա հստակ է մի բան, որ վերջին ամիսներին շատացել է կանչերը, եթե ասենք նախկինում սպասարկել ենք օրական 800-900 կանչ, հիմա ասենք 1000-1200 և ավել կանչ է լինում։ Ընդհանրապես շտապօգնության կայանի աշխատանքները կարգավորում է տվյալ օրվա պատասխանատու ավագ բժիշկը, որը դասակարգում է կանչերը, ասենք առաջնահերթ կանչեր, առաջին տեսակի, երկրորդ տեսակի, երրորդ տեսակի և առողջության առաջնային պահպանման օղակ ուղղորդվող կանչեր։ Այսինքն, եթե կանչ ենք ունենում, որ պացիենտի մոտ, օրինակ եմ ասում, ջերմություն ունի, այլ գանգա չունի, ընդհանրապես ջերմությունը մինչև 38 աստիճան, նման օրինակ կանչերը փորձում ենք դասակարգել, ուղղորդել առողջության առաջնային պահպանման օղակ, կամ նույնիսկ հազվադեպ լինում են դեպքեր, որ խորհրդատվությամբ փորձում ենք սահմանափակվել, ինչը արդյունք է տալիս։ Մնացած դեպքերում հիմա մի քիչ էլ մեր ազգաբնակությունն է, ինչ որ ասենք, չգիտեմ, օրինակ 38 ջերմությունը ներկայացնում են 39-40, կամ ասենք օրինակ բարձր ճնշում, հա, ասենք 150 է լինում ճնշումը, ներկայացնում են 180-190, հա, կամ ասենք տեղի անտեղի կարող է ասենք, չգիտեմ, ուշագնաց է եղել, հա, ճիշտ է, ես հասկանում եմ, որ մենք ինքներս մեր հարազատներին, որ ինչ-որ մի բան է լինում, հա, ասենք անհանգստանում ենք, հա, լարվում ենք, կամ ասենք շատ դեպքեր լինում են, որ օրինակ շտապօգնությունը իրականում սահմանված ժամկետում, ասենք 10 րոպեում հասնում է կանչի վայր, բայց ասենք հիվանդի կամ հարազատների կողմից էլի դժգոհություն է լինում, իսկ մարդկանց թվում է, թե ասենք շտապօգնությունը պետք է 2 րոպեում իրենց կանչի վայրում լինի, ասենք զանգում են, բողոքում են, որ ինչի է 10 րոպեում հասել, կամ ասենք 10 րոպեում հասնում է, ասում են 30 րոպեում է հասել։ Ես ասեմ, որ մեր մոտ բոլոր շտապօգնության մեքենաները հագեցած են գլոբալ տեղորոշման համակարգով, այսպես կոչված GPS համակարգով։ Ու ցանկացած բողոքի մենք
հետևողական նայում ենք, երբ ա եղել կանչը, երբ ենք ասել կանչի վայր, ինչքան ա տևել սպասարկումը։ Գումարձրան նաև ձայնագրվում է խոսակցություն։ Բոլոր խոսակցությունները ձայնագրվում են, եթե լինում են թերություններ մեր կողմից, մենք դա հիմք ենք ընդունում, փորձում ենք շտկել, իհարկե անձնակազմը մեծ է, մոտինալու աշխատակից կա շտապօգնությունում, ասենք բնականաբար լինում են նաև թերացումներ, բայց դա չի նշանակում, որ մենք տեղում չենք կամ չենք աշխատում։ Իսկ ընդհանուր այդ որ բնակչությունը շատացել է համայնքում, բան այդ մասով մենք միջոցներ ենք ձեռնարկում, բրիգադների քանակ ավելացնելու, հա, կամ ասենք էլ ավելի խիստ հասկանանք, որ կանչերն է, որ պետք է ուղղորդենք առողջության առաջնային պահպանման ուղղակ, այսինքն պոլիկլինիկային, ինչ որ մեր ազգաբնակության շրջանը այդպես է, չէ՞ տարածված, հենց պոլիկլինիկա, ասում ենք մեր գործընկերների հետ են կապի մեջ լինում, մարդիկ կան, որոնք, չգիտեմ, օրինակ ունենք պացիենտներ, որոնք օրեկան 3 անգամ կաչ են տալիս։ Ու ամեն անգամ տարբեր գանգատներ են փորձում նշեն։ Հիմա մենք մեր գործընկերներին խնդրում ենք, ասում ենք այցեր անեն բնակարաններ, բացատրեն, որ ինչ ծանրաբեռնված է, շատ ավելի կարևոր կանչեր են լինում, ու հնարավորինս ամեն ինչ անում ենք։ Պան Գրիգորյան, իսկ տոնական եւ հետ տոնական շրջան հիմնական կանչերի մեծամասնությունը ինչ առողջական խնդիրներով է պայմանավորված, ունեք դասակարգված այս։ Ընդհանուր առմամբ դե այսպես կոչված սեզոնն է, սուրճնչական վարակների այդպիսի կանչեր ենք ունենում, սրտային կանչերն են շատացել, ավտովթաներ ենք ունենում, որպես այդպիսին սննդային թունավորման դեպքեր չենք ունեցել, ու ինչը շատ լավ է։ Կարծում եմ նաև դեր է կատարել այն հանգամանքը, որ նախկինում տարիներ առաջ տոնական օրերը, ասենք, տևում էին մոտ մի 10 օր, հիմա արդեն մի քանի 1-2-3 օր է տևում, դա նույնպես դեր է տանում, որ մարդիկ իրենց ուտելիքը պատրաստելուց, ասենք, հաշվեն առում, իմ կարծիքն է դա զուտ։ Մնացածը ընդհանուր, ոնց նշեցի, սրտային կանչեր, ավտովթաներ, հազվադեպ շանկացած։ Պարոն Գրիգորյան, եւ ամփոփելով մեր զրույցը, որոնք են համակարգի գլոբալ խնդիրները, որոնք ըստ էության լուծման անհրաժեշտություն ունեն։ Գիտեք, գլոբալ որպես այդպիսին պետք է ԱՊ օղակ, շտապ օգնություն, հիվանդանոցներ համակարգված միասին աշխատեն։ Մենք ունենում ենք շատ դեպքեր, երբ հիվանդանոցները գերծանրաբեռնված են լինում, ու տեղ չեն ունենում, օրինակի համար ասենք, ու ստիպված այդ մի բաց, հա, կամ ասենք հակառակը, շտապ օգնությունը հիվանդին պետք է հոսպիտալացնի մոտ բժշկական կենտրոն, տեղի բացակայության պատճառով սկսում են քաղաքով պատտվել, թե որտեղ պետք է այդ հիվանդին հոսպիտալացնենք։ Դա նույնպես լրացուցիչ ժամանակ է, լրացուցիչ ռեսուրսներ է, իսկ պետք է միասնական ընդհանուր այդ համակարգով, հա, փորձենք այդ խնդիրները մարտահրավերները լուծենք։ Նույն համագործակցելով ԱԱՊ օղակ, հիվանդանոց, մեր ազգաբնակցությանը կխնդրեմ հարգանքով մոտենան, ըմբռնումով մոտենան, ու հավատամ, որ ստեղի բժիշկները հնարավորինս ամեն ինչ անում են, ու ես միշտ հանդիպելուց բժիշկների հետ մի նախադասություն կա, որ միշտ վերջում ասում եմ, ունենում եմ աշխատանք կամ մետ առիթ եմ ունենում հանդիպելու, որ ամեն կանչի մոտենան, որպես իրենց հարազատի կանչ։ Իսկ իրենք չգիտեն, չէ՞, ում հասցե, գիտեն հասցե, որ գնում են ու աուն ազգանուն։ Ես ասում եմ, որ պատկերացրեք, որ ձեր ամենամտերի մարդն է, վերաբերեք այդպես, բոլորը կհավաստեն, դա այդպես է, ես դա ամեն օր ասում եմ։ Այսինքն մնացածը ինչ-որ բռնություն բան, դա պետք է խիստ դատապարտվի։ Պարոն Գրիգորյան, որպես կանոն մենք միշտ խոսում ենք քաղաքացիների դժգոհությունի շտապօգնության ծառայության նկատմամբ, իսկ բժիշկները, հա, շտապօգնության ծառայողները ինչ խնդիրներից են դժգոհում հիմնականում։ Հիմնականում դժգոհում են, որ պատե անպատե տեղին անտեղի առիթներով կանչ են տալիս։ Դժգոհում են, որ շատերը շտապօգնությանը փորձում են ինչ-որ այսպես կոչված տաքսու դեր դնել և ասել, որ պետք է սա ներարկեք, պետք է այս հիվանդանոց տանեք ինձ, ես եմ տենց ուզում։ Այսինքն շտապօգնության հիմնական գործառույթը կանչի վայրում առաջնային բուժօգնություն ցուցաբերելն է, ու ըստ անհրաժեշտության հոսպիտալացնելիս նաև շտապօգնության մեքենայի մեջ, ու պետք է բժիշկը որոշի, թե ինչ դեօրայք ներարկի կամ ինչպեսի առաջնային բժշկություն ցուցաբերի, կամ ամենամոտ որ հիվանդանոցային բժշկական ծառայության մատուցող կազմակերպություն հոսպիտալացնի տվյալ պացիենտին։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։